Աքլորակռիվ հայկական կյանքերի և տարածքների հաշվին, ինչպես դուրս գալ ողբերգական ցիկլից։ Անկարան, Մոսկվան ու Բաքուն ամուր բռնել են եվրաչինովնիկների վախը։ Ռուսաստանն ու Թուրքիան թույլ չեն տա, որպեսզի եվրամիության փոխարեն հին աշխարհամասում ծավալվի նոր իմաստալից քաղաքական գործընթաց։ Առաջին լրատվականը վելուցական է հրապարակել, հեղինակն այստեղ գրում է. Ֆրանսիայի ազգային ժողովի ստորին պալատը ևս ընդունեց Արցախի անկախության ճանաչման մասին բանաձև և համապատասխան քայլի հորդոր հղեց գործադիր իշխանությանը։ Ֆրանսիայի գործադիր իշխանությունը, սակայն, դատելով արկայողություններից և հայտարարություններից, չի պատրաստվում շտապել այդ հորդորն ընդունելու հարցում։ Դրա մասին վկայեց նաև երեք համանախագահ երկրների հայտարարությունը, որ տարածվել է նախորդին։ Այդուհանդերձ քաղաքական ակտը առկա է և հարցը առնվազն խորհրդարանական մակարդակում բերվել օրակարգ։ Ավելին, Ֆրանսիայի խորհրդարանը այդ իմաստով մի կողմից հավելյալ խաղակարտ է տվել գործադիրի համար, մյուս կողմից նաև ստեղծել նախադեպ այլ երկրների առումով։ Կմիանան արդյոք այլ երկրներ Ֆրանսիային և Բելգիային, առվել ևս, որ Միսկի խմբի համանախագահ Ֆրանսիայից բացի մյուս համանախագահ Միացյալ Նահանգները ևս ակնարկում է կարգավիճակի հարցի մասին, նշելով, որ պետք է լինի լիարժեք կարգավորում, նոյեմբերի 9-ը կարգավորում չէ։ Հեղինակը շարունակում է վերլուծականում նշել, կասկածից գրեթե վեր է, որ իրական քաղաքականության ռեժիմում Ֆրանսիան ու ԱՄՆ-ն չեն խանգարել Ռուսաստանին և Թուրքիային, Կովկասում նրանց խոշոր հաշվով թողնելով մենակ։ Տեսակետները թե ունեին առաջարկ, բայց Նիկոլ Փաշինյանը կամ Զորաբ Մնացականյանը չգնացին Ժնև, այլ գնացին Մոսկվա, թերևս չեն արտացոլում խնդրի խորքայնայությունը։ Դրանք թերևս Հայաստանում շրջանառվող հայտնի դիմադիր թեզի հայելային արտապատկերն են, թե Նիկոլ Փաշինյանը փչացրեց Ռուսաստանի հետ հարաբերությունը և դրա համար էլ ՌԴՄ բավարար չօգնեց։ Ռուսաստանն ԱՄՆ-ն Ֆրանսիան համաշխարհային ուժային կենտրոններ են, որոնք առաջնորդվում են շահերով, այդ շահերի առաջնահերթության գնահատումով, ըստ այդմ, որևէ տեղում միջամտելու անհրաժեշտության պարագայում նրանք գտնում են միջամտելու ձևեր և մեխանիզմներ։ Եթե օրինակ ԱՄՆ-ն որոշելու էր խանգարել Թուրքիային և Ռուսաստանին հերթական անգամ Կովկասը բաժանելու հարցում, ապա ԱՄՆ-ն իր միջամտության հարցը իրական քաղաքականության ռեժիմում չէր թողնելու Նիկոլ Փաշինյանի գնալ չգնալու վրա։ Ռուսաստանին ու Թուրքիային թողել են մենակ, այսպես ասած, Աքլորակռվի, այլ հարց է, որ Հայաստանը տարիներ շարունակ այդվում հետհեղափոխական երկամյակում չի հասել բավարար արդյունքի, որպեսզի արևմուտքը թույլ չտա ռուս-թուրքական Աքլորակռիվ հայրի կյանքերի ու տարածքների հաշվին։ Հեղինակը շարունակում է միտքը Ռուսաստանին և Թուրքիային թողել են, որովհետև վստահ են, որ ինչպիսին է լիներ պատերազմի արդյունքը, միևնույն է, դրա հետագա սպասարկման հարցում տնօրինողը լինի Թուրքիան, թե Ռուսաստանը, ի վերջո հայացքը հառելու է արևմտյան աջակցության։ Ռազմավարական իմաստով ՌԴՆ-ն էլ, Թուրքիան էլ կախված են լինելու ԱՄՆ-ի հետ գործակցության աշճանից։ Ի դեպ, հատկանշական է, որ Էրդողանն արդեն ջանքեր է գործադրում Բայդենի վարչակազմի հետ ջերմացման ուղղությամբ։ Ռուսաստանը փորձելու է մրցակցել, ինչն արդեն իսկ արտահայտվեց նախորդին ՀԱՊ քվեաժողովի ամփոփիչ հայտարարությամբ, որտեղ կան ՆԱՏՕ-ի հետ համատեղ հանդիպումների կոչ։ Այդ ֆոնին Արցախի կարգավիճակի հարցը դառնում է արդիական, իր հերթին դիվանագիտական քաղաքական աշխատանքի դաշտ բացելով Հայաստանի համար։ Բայց այդ աշխատանքի համար պետք է սուբյեկտային Հայաստանը, ինչը մեղմ ասած խնդիր է նոյեմբերի 9-ից հետո, ով և ինչպես կարող է լուծել Հայաստանում սուբյեկտության վերականգնման հարցը, որովհետև այդ առումով առայժմ իշխանությունը ընդհանուր հայտարարություններից բացի չի անում ոչինչ, իսկ ընդդիմությունն էլ իշխանափոխության պարզունակ մեխանիզմից բացի չի առաջարկում բովանդակային այլ բան։ Լրագիր վերլուծականում գրում է. Եվրամիության արտաքին քաղաքականության հարցերի հանձնակատար Ջոզեփ Բորելը դժգոհել է, որ Ռուսաստանն ու Թուրքիան եվրամիությանը դուրս են մղում Արցախյան հարցից։ Եվրամիությունը պետք է ներկա լինի այնտեղ, որտեղ միության շահերն են առկա։ Այդ պատճառով անհրաժեշտ է վերացնել մեր ներուժի բազմաթիվ բացեր և ներկա լինել ակտիվ գործել այնտեղ, որտեղ մեր շահերն են, հայտարարել է Բորելը։ Եվրամիության մասին խոսելիս ներկայում առավել քան արդիական է հայտնի խոսքը, որ վերագրվում է ԱՄՆ նախկին բարձրաստիճան պաշտոնյաններից մեկին, երբ ասվում է Եվրոպա ինչ հեռախոսը համարով զանգահարեմ Եվրոպայի հետ խոսելու համար։ Հայկական կողմը բարբերաբար բարձրացրել է Արցախյան հարցում եվրամիության դերակատարության աճի անհրաժեշտությունը, մասնավորապես մատնացույց անելով ոչ կառավարական ոլորտներում արտասիրական ուղղություններում ծավալվելու և Արցախի հետ այդ հարթությունում աշխատանք սկսելու սուբյեկտություն ձեռք բերելու հնարավորությունը։ Հայկը գրում է, Եվրոպան, սակայն, տարիներ շարունակ անհաղորդ է եղել այդ ամենին։ Եվրամիությանն Արցախի հարցից դուրս են դրել ոչ թե Ռուսաստանն ու Թուրքիան, այլ հենց ինքը ԵՄ-ն, Ադրբեջանը դիտարկելով էներգետիկ
գործընկեր, միաժամանակ դիվանագիտական շրջաններ, խավյարի մատակարար դոլարի, եվրոպայի կամ շքեղությունների տեսքով։ Եվրամիությունն իրեն Արցախյան հարցից դուրս է դրել բոլոր առումներով, քաղաքականությունից մինչև սպորտ, երբ հնարավոր է դարձել այսպես կոչված եվրոպական օլիմպիական խաղեր կազմակերպել մի երկրի մայրաքաղաքում, որտեղ պետական ամենաբարձր մակարդակով հերոսացվել է գիշերը քնածային կացնով գլխատած մարդասպանը։ Երբ Եվրոպայում հնարավոր է դարձել այնպիսի որոշում, ըստ որի այդ նույն երկրի մայրաքաղաքը ներառվել է Եվրոպայի ֆուտբոլի հոբելյանական առաջնության քաղաքների թվում։ Ի վիճակի է Եվրամիությունը փոխել որևէ բան, դա խիստ վիճելի հարց է, որովհետև որևէ բան փոխելու պահը Արցախի դեմ պատերազմն էր, ընդ որում գրում է կայքը։ Եվրամիությունը անմիջական զգաց այդ պատերազմը մի քանի աբեկչությունների տեսքով, կամ հարաբերականն է Եվրամիությունը զգաց ձևակերպումը, կամ ԵՄ-ն ներկայում զգում է մի բան վախ ամեն ինչից։ Ունի որևէ իմաստ ԵՄ-ը վախեցած գոյությունը, մյուս կողմից դա էլ իր հերթին շոշափում է վախի մեկ այլ տեսակ՝ Եվրաչինովնիկների անձնական կենցաղային վախը, թե ինչ են անելու, երբ Եվրամիությունը դադարի գոյություն ունենալ։ Բայց Ռուսաստանն ու Թուրքիան դա թույլ չեն տա, որպեսզի Եվրամիության փոխարեն հին աշխարհամասում ծավալվի նոր իմաստալից քաղաքական գործընթաց։ Նրանք անշուշտ պատրաստ են Եվրաչինովնիկության համար լինել քաղաքական վախի սնուցման աղբյուր, որովհետև վախի առկայությունը անձնական առումով ցրում է Եվրաչինովնիկության կենցաղային վախերը։